Դանիելը բանա ուզում ասել, ասա։ Հոսա։ Ինչ էիր ասում։ Ոչ։ Չէի ասում եմ մեկից։ Ինչ էիր ասում Սրբազա'ն ջան։ Ինչ ասեմ, ասա։ Սրբազա'ն ջան, գաստու։ Ես նորից ասա չեմ ուզում։ Սրբազա'ն ջան, գաստու։ Դանիելը, սերեխեմ, առաջի օրվանից մեզ ընտ է իր, ուրավ է, մոտոցիկլետ է, գոնե քեզնից ները օրինակ վերցնի, սկսի մոտոցիկլետ քշել, ոչ թե հեծանել, Դանիել ջան, ես տեսնեն մոտոցիկլետին անցնելու է, թե չէ, ապրես,